Potrivit ze, potrivit vodka combinația la mulți. Թողան նկարի, նկարում ամեն ինչ, դե թողան նկարի։ Թողան նկարի։ Կարողանում են գնան կովկը թե են, կարողանում են ավտոբուս բարձանան, հով ու բան անեն, չեն կարողանում ծնող լսեն։ Հա՞։ Եկեք մոբիլիզացիա դուզման։ Չէ։ Ժողովրդին ձեզ լսում է։ Չգիտեմ դուք տղա ունեք թե չէ։ Ծառայության որ գնում ա։ Բանակ։ Ժամկետային ծառայություն։ Գնում եք, չէ՞ գոնե տալվա մեջ մի անգամ ձեր երեխային տեսնելու։ Բայց ես ինչ ասեմ։ Ես ինչ ասեմ։ Ես հիմա տուն եմ գնալու։ Իմ հարս ու երկու թորս նստ, այս էս դրան դեմը կայնաս, տատիկ ինչ արեցիր։ Պապաս գալու է, դե գգաս պատասխան տաս իմ տեղը։ Դու գգաս պատասխան տաս։ Պապա ուրիշ տեղ ա գնում, ես ուրիշ տեղ եմ գնում, որ մի ճար գտնեմ իմ երեխուն տուն բերեմ։ Երկու առաջ թորս հեռախոսը վերցրել ա, եկել ա իմ ծննդյանօրներ, եկել ա տատիկ, իսկ դու պապային զանգել ես, որ գա ծնունդին։ Ասում եմ, հա բալ ես զանգել եմ, չի կարենալու գա։ Ասել ա այսօր չի կարա գա։ Դե եկան հեշտ ա, այն խոսքը ախա դա ապրել ա պետք, հասկանում ես։ Դա ապրել ա պետք, դրա միջով անցնել ա պետք, դրա միջով անցնել ա պետք։